Շնորհավոր։ Ապրես։ Շնորհակալ։ Լավն արա, շատ ճիշտ ընտրություն է։ Ասի կիրալը գազտորին, այ գազը թողել եմ։ Ես լուրջ եմ ասում, լսել եմ, բայց դեռ չեմ տեսել իր մեքենան, հենա եկավ։ Էսի լրիվ իմ մեքենայի փոքր ախպեր վիճակներն ա։ Որտեւ մարդիկ են կանգնած, էսի Տեսլա, էսի էլեկտրական, էսի խելացի մեքենա։ Լավ արի, շնորհավոր ենք։ Շնորհավոր։ Ապրես։ Շնորհակալ։ Լավն արա, շատ ճիշտ ընտրություն է։ Անցած անգամ վստահ ես էի շնորհավորում։ Արա կյանքը փոխադարձ է, Ու այսօր, այսօր տեսեք ինչա գնե։ Էս Արսենի նոր մեքենան ա, շնորհավորում ենք Արսենին ու այս վիդեոյի տակ ամեն մի լայքը հավասար ա մի շնորհավորի։ Տեսնենք քանի հոգի կլայքի, այսինքն մի լայք, մի շնորհավորանք։ Այսինքն քանի հոգի կշնորհավորի Արսենի նոր Tesla Model 3-ը։ Որ ինձ փողոցում տենեք չշնորհավորեք, ես կհասկանամ, որ այս վիդեոն լայքել եք։ Լավն էր։ Լավն էր։ Օ, լայքեք։ Մի անգամից մի հատ բան ասեմ, որ համեմատած իմ մեքենայի քո ավտոն կրում ա ու այդ երևի միակ բանն ա։ Էս սպիտակ սալոնը ինչ սիրուն ա արա, բայց ասում են պահելը դժվար ա։ Արա կինո է։ Նկարները սև ա դառնալու հանգիստ տեղի։ Ուրեմն, այս ավտոն նույն այն ինչը ունի, այդ ամեն ինչը կա։ Ջոգիկ, այսինքն ինքը այդ բան ա, դե սվետավոյի շոու մոու այդ սաղ կա։ Ինքը Տեսլա է, էլի ախպեր։ Դու ոնց շորթով կրել ես, ապե։ Ջոգում ես, շորթով կրել ես Էլանտրայից։ Տեսել եք ինձ այդ վիդեոն, միլիոն մարդ, միլիոն դիտում ունի։ Իմ լեգենդար Էլանտրային դու շորթով նվաստացրեցի։ Դաժե պերիոդով։ Պերիոդով դաժե։ Տարբերությունը ո՞րն է։ Իրանը dual motor-ն է, բայց այսօր կպնելու ենք։ Այս վիդեոյի մեջ։ Այս վիդեոյի մեջ։ Ի՞նչն է այս ֆունկցիաների մեջ ամենաշատ դուր։ Որ ամենաշատը, արա նենց ֆունկցիա եմ ցույց տալի, հետո ոչ մեկը չգիտեք, որ Հայաստանում կա տես բան։ Ասում է, էս ուր ես բերել, տղա ջան, մեզ դա եղանո, կավա ջոգել ես։ Ավտոպիլոտ ես անում։ Չէ, ավտոռուլենիա։ Բրո, ու հայր, սենց որ քշում ենք ճանապարհին, ինձ թվում է հիմա ավելի շատ Տեսլա է հանդիպում, քան Opel։ Opel։ Չէ, լավ, քան Kia Forte։ Ես արդեն հեսա կլինի մոտավորապես մի տարի քշում եմ, կես տարուց հաստատ շատ է, հայր, երդվում եմ, մի հատիկ բողոք չունեմ։ Ավելին ասեմ, այս վիդեոյի կոմենտներում տես ինչքան մարդ է գրելու, պապայիս ավտոյից է։ Ու տես այս վիդեոյի կոմենտներում մի 30 տարի հետո ինչքան մարդ է գրելու տղոս ավտոյից է։ Առա, նայ, ապա։ Դիր, ձեռքս դու ինձ, հա։ Եթե խփենք, մեղքը քո վիզը։ Դու, հա։ Արա մտանք բորդյուրի մեջ։ Արա ինքը կքշի։ Նայ, այս դենամաչ անել, նայ, ինչ ակուրատնի է պավարոտ մտցնում, նայ ուշադիր։ Նայ, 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 նայ։ Հորը սարը, բատե։ Արա ես եմ բռնել, բռնի։ Ասում եմ ռուլը բռնի, բռնեցի։ Արա տեսար, տեսար ապե։ Ես էսի գիտեմ, որ ունի այս ֆունկցիան կամ ավտոպիլոտը, բայց տեսար ինչ ակուրատնի մտա։ Հա, երբեք չեմ օգտագործի այս ֆունկցիան։ Βασίλε։ Նամանավանդ ավտոպիլոտը, որովհետև եթե ինքը գծերով է քշում, բայց դու Կիրովականում դնես, որ գծերով քշի, ընդենես Կիրովականում հորը սարև ընես փոսեր կա, հայր, ընենց լենածակը, Ստել կա։ Մտնում ես այդ փոսի մեջ, կապդ կորում։ Այս ավելին ասեմ, էս իմ Հայաստանի ռեկորդն էր, ջոգի, Արա ինտերնետը դիտում արա, անես խորնա փոսը։ Արա 8 վայրկյան, արա 8 վայրկյան ավտոպիլոտը, մի վայրկյան, էսի անցնենք։ 30 վայրկյան, կես րոպե գնաց։ Всё, նայ, տուր ձեռն այդ։ Գազ տու։ Դիմացի ավտոները ինքը ոնց տեսնում եք էկրանով ճանաչում։ Պրոստը նայեք, էլի։ Հա։ Կարեք բաժանորդագրվեք մինչև հասնենք տեղ։ Մի վայրկյան, նայ, Եթե ուզում եք մենք տեղ հասնենք։ Слегка поверните руль, որ հավատա, որ մենք արթուն ենք, Եթե ուզում եք մենք տեղ հասնենք, եթե ուզում եք ճանապարհին մեր հետ ոչինչ չպատահի, ապա անպայման ասա։ Արա մի վայրկյան, ապա ասում ես, Ասա։ Արա ինչ ասում։ Ասա։ Բաժանորդագրվեք, ալեք, մի հատ լայք դրեն։ Նայ, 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 հոп, հոп։ Ճանապարհ 4 հատ բաժան։ Ես չեմ, ես չեմ։ Քշի, քշի, գնաց։ Սա ոնց հատկացնեմ։ Քանի մեկ էս ամենը փորձում ենք հասկանալ, մի հատ բոլորով սեղմեք ու բաժանորդագրվեք իմ ալիքին, որ մենք դառնանք 400,000 բաժանորդ ու հետո դառնանք 500,000 Ահա, բաժանորդագրվեք։ Ոնց դառել է Արսենը, դառնանք նաև մենք, սեղմի ավտոռուլենիան։ Էլ մեզ ավտոն չի թողում self drive անենք, մի վայրկյան։ Արա խիարը։ Ողբերս, հորս արել։ Հələ մի հատ նացի։ Հələ մի հատ հիշի մեր օպերատորը Ապա իրան է գազ տալի, ինգեր։ Արա, հələ մի հատ հիշի։ Ապա իրան է գազ տալի, նայ գազը թողել եմ։ Դու։ Հա, էլի։ Ապա ռուլս չի պահում։ Всё, Հələ մի հատ հիշի մեր օպերատորը ինչերի մեջ անց է։ Սպիտակ սալոնը վերջն է հայրետի հորս։ Շնորհակալ եմ, ընկերս։ Հələ մի հատ Անկեղծ եմ ասում, եթե սպիտակ սալոնով Տեսլա չգտնեի, չէի առնելու, որովհետև նայում էի, ինչով կարա տարբերվի, էլի, ավտոն որ մի քիչ ինձի քաշի։ Նայ, ես սովոր չեմ, ջոգին, որ մի հատ էկրան լինի ու էլ ոչ մի բան չլինի։ Բայց այս սպիտակը գոնե մի քիչ կոտրում է քո այդ բանը։ Հələ նայեք հայր, ոչ սպիդոմետր կա, ոչ բան, այստեղ մի հատ էկրան կա ու всё, ոնց որ խոհանոցի մեբել է, Այ չէ՞։ Հիմա, գիտեր որ ավտոմոյկա մտցնելուց պետք է միացնես ռեժիմ ավտոմոյկա։ Խի։ Որ բանը ակումուլյատորները չջրվի։ Չէ, չգիտեի։ Բա իմացի։ Էդի մի բան որ չգիտեի։ Ու էլի հետո բուքսիրովկա կա։ Էսի գիտես ինչի համար է, որ հա։ Սա իհարկե պրծնի օգտագործել ես, օգտագործել ես դու, ճիշտ է, մի անգամ բուքսիրովը չկա։ Մի անգամ որն է նոր է ավտոսառը, դրինք էվակուատորի վրա, բերինք կոմպլեքս Սաբարանից։ Այդ հողի դեպքից հետո ես մի անգամ ինձ ասացի, ես կյանքում Տեսլա չեմ առնի, ու 8 ամիս անց առա։ Ու կյանքը սովորացնում է, ասում է երբեք, մի ասա, երբեք։ Այո։ Արա ամեն գիշեր գնում եմ տուն, մեկը ասում է, հələ ավտոյից 45 րոպե յանտու։ Ասում եմ, խի աղբեր ջան, ասում է, обновление պետք անես։ Այս նույն iPhone-ն է, обновление գալիս է, եթե չես անում, թազա ֆունկցիաներ չես ստանում։ Հայր ջան, ջոգում եք, չէ՞ որ պարապ է։ Իմ ավտոյի վրա էլ է գալի, ես այնքան չեմ անում, մինչև ավտոմատ ալնում։ Թե մեքենաս, ես միացնում եմ ու 45 րոպե մոռանում եմ ավտոյի մասին։ Լավ է այդում, բայց չի թռնում։ Հա, չի թռնում։ Լավն է ավտոդ, բայց իմ ավտոյի դեմ չի ձգի։ Արա, բրատս, կպրենք։ Պերիոդով թե առանց։ Դե կարանք մի հատ դեմից առանց անենք, տենենք ինչ ասում, որտեվ по-любому մենք գիտենք թվը, որ ձիաուժների տարբերություն կա երկու անգամ։ Не важно, что под капотом, важно то, что кто за рулем сидит. Տորետո ես անում Դոմինիկ։ Դոմինիկ Տորետո։ Հայր ջան, Արսենի մեքենան 290 ձիաուժ է, ճիշտ եմ ասում։ Հա, 270 քանի։ 270 քանի։ Մի հատ կոմենտներում գրեք իմ մեքենան քանի ձիաուժ կլինի։ Օ, այ ջան։ Ասեմ որ շատ-շատ է։ Մի քիչ չափից շատ է։ Միանգամից օգնեմ, այս մի մոտոր է, այնի երկու մոտոր է, տենց հաշվեք։ Հա, даже դրանից է մի քիչ։ Մի ցկլ պլյուս ավել։ Այո։ Նայեք, обновление բերե, հովը աջ քաշիկային է обновление։ Արա, վատես էդի 40 րոպե պետք է անի։ Ապա քաշիկային է обновление կա։ Չէ։ Ապա կա որ թարմացում է գալի խոսքի։ Մարդ է գալի ավտոյի ռուլին նստում, ինքն է քշում խոսքի։ Գժվար է։ Օրո։ Միրզախանյան, քանի անգամ ես իմ հետ հեռու ճանապարհ գնացել, այն որ բազմիցս մի հատ ճանճ դաժե տրորած կամ մի հատ հնդիկ տակը գցած կամ դու երբ որ ես եմ ռուլին, դու հանգիստ տեղի։ Ու ձեզ ասեմ, հայր ջան, որ Արսենն է որպես շոֆեր դրական հատկանիշներ ունի։ Հայր ջան, ուրեմն այստեղ կամերա կա, բայց այս կամերային ոչ մեկս доступ չունենք, այսինքն ես չեմ կարող նայեմ ինչ է ինքը նկարել։ Այս կամերան ձեր կարծիքով ինչի համար է։ Ֆունկցիան է անջատած, կարաս։ Էդի դու կարաս դաժե երբ որ ավտոն փակում ես, դու քո կամերան նայել ես։ Լսի, ասում եմ, երբ որ ավտոդ փակում ես, գնում ես տուն, այդ կամերատ կարաս միացրած պահես, որ Աստված ոչ անի գողություն բան լինի մեքենայից, այս կամերաներով դու նայես։ Այո։ Լուրջ ես ասում։ Հա, Դե իմացեք, ով որ եկավ ավտոս, ստե կամերա կա։ Ով որ եկավ- Էս է կջարդեք։ Ու իմը խի անջատած, ու ինձ թվում է, այս մեքենայի Ֆլեշկա պետք է դնենք։ նախկին տերն էլ է ինձ թվում է անջատել, խի, որովհետև այդ ամեն ինչը, երբ որ դու պարկինգ ես անում, գնում ես տուն, գիշերը զայատկա է տանում։ Լուրջ։ Հիմա մի հատ խնդրանք իմ եւ Արսենի բաժանորդներին։ Երբ որ այս վիդեոն ուզում ենք նկարենք, Արսենը ասում էր, բայց արժե որ նենց մեքենաս նկարենք, որ տեսնեն ինչ մեքենա ա, համարներից որ դուրսը տենան, այսինքն հասկանան ինչ մեքենա ա։ Խի էր տենց ասում էս տղեն, որովհետև իր նախկին մեքենան, ես հասկանում եմ, որ ինքը գալիս է ինչ-որ ֆան հանդիպումների, հասկանում եմ, որ դուք քացով իր մեքենայի շտին խփելուց ձեր սերն եք ցույց տալիս։ Պրոստը որ ուշադրություն շեղեք դեպի աչքերս։ Ես հասկանում եմ, որ դուք դեռ փոքր եք ու չեք հասկանում, որ եթե թոզոտ մեքենայի վրա, այդ թոզի վրա գրում եք Արսեն Վան Լով, էդի հետո խազ ա մնում ու հետո եկագումարների ծախս է այդ ամեն ինչը պոլիշ անել կամ մեքենան կապոտս 3 անգամ փչած է, որովհետև 3 անգամ երեխեքս փոշոտ Հիմա կապոտին եկել գրել են իրանց հեռախոսի համար, նայա որ զանգեմ։ Հիմա ես եմ պատասխանատվությունը վերցրել, որ ասել եմ լավ, դե արի ցույց տանք, խի մեքենայիդ համարները փակես, խի սենց անես, խի նենց անես։ Դուք էլ որ դուրսը տեսնում եք, ախպեր ջան, սրտի կարեք անցեք։ Ռադմիրում նույն ինքը Hustle Online-ում խաղարկում եմ 10 հատ Տեսլա։ Ով ակաունտ ա բացում ու իր ակաունտի անունը գրում ա իր անունը տակի գծիկ Տեսլա ջան, ավտոմատ մասնակցում ա Տեսլայի խաղարկությանը։ Ես որ սերվերում եմ խաղում։ 18-րդ սերվերում։ Հենց մտնում եք խաղ, գրանցվում եք, միանգամից անպայման գրում եք թեգի SP կոդը ու ստեղ տող ա բերում, ստեղ գրում եք Սիրուս։ Իմ պրոմոկոդը ձեզ տալիս ա գումար, VIP ու երկու հատ մեքենա, եթե իհարկե հաշվի առնեք նաև էս Տեսլան։ Տեսլայի արժեքը 7 միլիոն դրամ ա գոսկեն։ Գիշերվա 1000-ին Ֆամի Online-ը էլի գմփում ա։ Դե էս էլ մեր Միրնոյի տունն ա իր ամենամեծ հայաթով, իր վերտալյոտով, իր մեքենաներով, իր բասեյններով։ Առաջի 10 հոգին, ովքեր կբացեն 0-ից ակաունտ, կգրեն իրանց անունը, ազգանունը կգրեն Տեսլա ջան ու կհասնեն 10-րդ level ու սթրիմի ժամանակ կգան կմոտենան միանան ինձ, ես բոլորիդ սկզբի 10 հոգուն խոստանում եմ նվիրել Տեսլա։ Մի հատ հարց եմ ուզում քեզ տամ, էսի անկեղծ։ Դե համ նենց չի դե Տեսլան եսի ինչ ճոխ մեքենա, բայց համենայն դեպս ես շատ եմ սիրում։ Բայց համեմատած քո նախկին Honda Elantra-ի կլասով շատ բարձր է։ Հիմա երբ որ ես, հայր ջան, բոլորդ գիտեք, որ ունեցել եմ 3 մեքենա։ Առաջինը Nissan Teana-ն ա եղել, երկրորդը եղել է Mercedes CL-ան, երրորդը Tesla Model Y։ Իրեք ավտոն է ձեր աղբոր մոտ մի օր մնաց։ Այո, երբ որ ես Nissan Teana-ն փոխեցի Mercedes-ով, ես էդի երբ որ քշում էի ճանապարհով, ես արդեն զգում էի, որ իմ մեքենան փոխել եմ, թե զիջելուց, որ մարդիկ են զիջում, թե հայացքներից։ Հիմա ուզում եմ հասկանամ Tesla-ի ու Elantra-ի մեջ դու քշելուց ինչ որ տարբերություն զգում ես։ Elantra-ից մեջ ավելի շատ էի նայում, քան Tesla։ Հա, դե Չիփսոնի լոգոներով։ Բա էդ է։ Իսկ զիջելու բանի պահով ճանապարհ տալու։ Երկու օր ալ առել եմ այս ավտոն, երկու օրում երևի քշել եմ մի 50 կիլոմետր, չեմ զգացել։ Այն մարդիկ, ովքեր չէին ճանաչում, Չիփսոնից ավտոն տենում էին, մտածում էին առաքիչ է, ու առաքիչներին չէին զիջում։ Այս Հայաստանում տենց է, եթե առաքիչ ես կամ տաքսիստ ես, քեզ չեն զիջում։ Բայց ընդհանուր կոմֆորտ է։ Բայց կոմֆորտ է։ Ու շատ ու հով է, ու ձեն չկա, ու գլուխը չի ցավում։ Ու ես լսել եմ, որ Լիլիթը քեզ ասում է, որ այս մեքենան Այս ոնց տվիր անունը, արա։ Ապագայում Օր, այս ոնց տվիր անունը։ Բարձրախոս։ Ալո։ Լիլ ջան, այդ ճիշտ է, որ Արսեն այս մեքենան ապագայում պատրաստվում է չվաճառի, քեզ տա իր համար նորը առնի։ Այո։ Վсё, ես քեզ հասկացա։ Ո՞վ է գրում։ Ընկերությունը։ Լավ եք։ Լիլ, ես ոնց կգտնեք։ Լավ, դե սև սպիտակ դիր։ Չէ, լավ, տայքեք։ Տայքեք, եթե ուզում եք, հետո Լիլոյին տամ։ Կիբերտրակը չհաշված Տեսլաները լինում են 4 տեսակի։ S-ը, 3-ը, X-ը, Y-ը։ Ես հիմա քեզ ցույց եմ տալիս երկու մատով, ձախ ձեռով ինչ պարկինգ ես անում։ Նայ, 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 նայ։ Օ, Գեղեցիկ, գեղեցիկ։ Ու այստեղ արդեն դզում ես։ Դզում ես ռույլը։ Օ, գծերի վրա։ Տղա ջան, դու կտրված ես։ В общем, մեռնեմ ձեզ, ֆիքսում ենք Արսենի մեքենայի համարները, այս մեքենային դուրսը տեսնելուց մոտենում ենք խնամքով և սիրով։ Սենց բաներ, սենց բաներ, այնտեղ ելնել պպզել, սենց բաներ։ Թոմոյի համարները, ուշադրություն, 02, հիշեք էսի ոնց, երկու ալիք ունի, որը 100,000 բաժնորդ է, 02 ԵՏ 100, հիշեք էսի, միշտ։ Խնդրենք բոլորին նենց անենք, որ այն երկրորդը դառնա 400,000։ Բանալես քեզ ղեկալ է։ Ես եմ քշում, նստի։ Մի անգամից էս ցվետավոյ պացվետ։ Ա, ցվետավոյը դու ունես, ճիշտ է, արա։ Ես սրանք թե դռների կողքը Էս ցվետավոյն էլ է շատ լավ բան։ Գիշերը вообще։ Ու էս սպիտակ ռուլը։ Գիշերը որ նայում ես այսօր սպիտակ ռուլի չխոլով, ավելին ասեմ, կարելի է սենց անել։ Չոտքերից ոնց է պզում, նայ, էսի կա, չէ՞ որ սխում ես բան անում, չոտք անում։ Հիմա ուրիշ հարց։ Ուր դուց է պզում։ Կապոտից։ Չէ, Կապոտից է։ Չոտքերից է պզում։ Հայր ջան, եկեք, եկեք, իմ ավտո, իմ մոտորը ցույց տամ, սես մոտոր ոչ միտե չկա։ Իմն էլ ասանեց։ Չկա արա ոչ մի Արա բան։ վայ, իմ զայդշտիկից։ Այս դուց է պզում, 1, 2։ Դե ես քեզ հենց հիմա ասում եմ, որ դուց է պզում, նոր գնամ։ Ասա։ Այստից։ Չոտքի վրից։ Ուր ես որ։ Նայ։ Հələ պզացրա։ Արա վատ ես։ Որ ասում եմ չոտքի վրից է։ Իսկ ես ինչ առել եմ այս ավտոն, ուշադիր ուզում եմ նայեմ ուր դուց է պզում այս ջուրը։ Ռեմենները գցեք։ Հիմա 2x արագությունն ենք զգում։ 2x։ Չէ, անկեղծ։ Անկեղծ տարբերությունը ահավոր շատ է, չէ՞։ Արի, ես վախեցա։ Ոչ, շնշում է ելավ։ Նայեք, 50, 60։ Կայն։ Պես արա։ Ու այս էլ ավտոն 43% է, ես քեզ ասեմ, ինչքան քիչ է զայթ, այդքան ավտոն տենց ռեսկի չի ջոկի։ Okay, դա Այսինքն մի 50-ից ավել որ լինի, ավելի լավ կեթել։ Չէ, հայր ջան, լավ է, որ Արսենը ջիպը չի առել, ու իր ավտոն այսքան արագ չի գնում։ Արա, մի հատ ավտոպիլոտն եմ ես ուզում քոնով Մեքենայի հասկանամ։ մեջ խաչ կա։ Չէ, այսինքն կա, բայց այստեղ է։ Հա, բայց մի հատ հայելուց անպայման Անպայման։ կախի։ Եթե դու խփես, ես քեզ կմեղադրեմ։ Եթե ավտոպիլոտը խփի, ում մեղադրեմ։ Իրավնե ավտոից պետք է ստանաս։ Իլոն Մասկին։ Հələ սպասեք, բրատվա, ձեր աղբերը ռուլի է։ 500 դիաուժով։ Այս Տեսլայի ամենամեծ թերությունը այստեղից է ավարիոն։ Այ, համաձայն եմ։ Որովհետև շատ մեծ Ոչ թե ամենամեծ, այլ երևի միակ թերությունն է։ Նենց ավարիոն կա, ոչ Ավարիոնկեն միշտ սովորես, որ այս թե ներքևը, Իմ էլ ես այստեղ պատլագոտնիկի գնա։ դիմացը։ Ով Տեսլա քշում ու ինձ ավարիոնկա չի տալի, մերսի չի ասում, ես ասում եմ օքեյ է։ Անկեղծ եմ ասում։ Ալարել է, չէ՞։ Հա։ Իսկ դու Տեսլա քշելուց հեչ նկատում ես, որ սենց կարմիրի տակ կողքդ գալիս է մոտորով ավտո է կանգնում։ Ես քեզ գիտես քանի թազա բաներ կա։ Կարմիրը հենց կանաչ է փոխում, սենց բռ, գազ տված կողովդ անցնում։ Լուրջ։ Հա։ Չէ, իմ կողը Որյանի տես իմ ավտոն։ Լուրջ ախպեր։ Հա։ Իսկ ես գիտես, սա քաշում են տես Հələ կողքը ավտոպիլոտ։ գազ տալուց։ Ոնց որ ուզենաս Ա, խոսալ, յանի նայ։ նայ մերը ունի, Հա։ քոնը չէ։ Քոնը միկրովալնովկա է, իմը չէ։ Բայց դե ես էլ ցույց տայի խոսքի իմ ավտոյի բազիկների ջուրով։ Որ դու ծպզոլ նայ, կարա, օֆիգետ արա։ Էսի ձեզ փորձես բան եմ ասում, այսի միշտ հիշեք, երբ որ շոֆերը կողքն եք նստում, այսինքն շոֆերը նստում ձեր կողքը, միշտ նայեք, հենց գազ եք տալիս, իրա ոտը գնում է ավտոմատ տորմոզ, Հա, հորս արև նայ։ որը ընդ չկա։ Ճիշտ արա։ Ես այս է ես։ Ես 3 հոգի շոֆեր եմ ճանաչում, ովքեր իմ կողքն են նստում ու միշտ տորմոզի ծակ են Ովքեր բան գալի։ Դու, Մարտինը եւ Գևորը։ Արսենը հետևի երկու ակն է քաշում, իմը դիմացի Զմերը չորս։ կարանք հելենք դրիֆտներ Հա, Արսենով Հա։ կարանք։ Էդի էս որ էսի 4 քաշողն է, էդի ավելի է։ Հա, էսի հրեշ ձմեռը սարքում է ոտերին մեքենան։ չի, ու պլյուս ինքը Շատ ասֆալտին ձիգ է։ գրկում է, Հա, ասենց։ պոլին կպած ասենց։ Չի սեղծնում էլի вообще, ասենց գրկում է, ասում է՝ գազ տու։ Արսենի իմ մեքենայով, ես իրա մեքենայով գնում ենք այդ գոնկի տեղը, բայց երբ որ հասնենք գոնկի տեղը, ես կնստեմ իմ մեքենան, Արսենը կնստի իրա մեքենան, հենա, հլա արա, այս ավտոյի հետևի դիմաց, հələ մի հատ հետևը նայի, դու իրա Նիկի Մինաժը ղալաթ ա արել։ Դալգաշդաննի գոնկա, թե իրա էլանտրային ոնց եմ ճպսում, էդի իմ ալիքում գցած ա շորս տարբերակով միլիոնից ավել դիտում ունի։ Մի հատ է իրա Տեսլային կրենք ու սպասենք Արսենի հաջորդ մեքենային։ Հեսա տեսեք ինչա կատար։ В общем, դիրքավորվել ենք, քշելու ենք մոտավորապես 100-ից 150 մետր։ Եթե 200 ելնի, ես դեմ չեմ։ Էս խի ասես նայում։ Էս խի ասես նայում։ Ապա կրել եմ, չէ՞։ Արա կրել եմ, չէ՞։ Ոչ եմ կրել, արա կրել եմ։ Ապա կրել եմ, քո գծով անցել եմ, կրել եմ, նոր ինքը անցել է։ Արա չես անցել։ Արմեն էլ ասում անցել ես, բայց չես անցել։ Վերջում անցել եմ, արա ես մի քիչ ուշ պոկվա, արա ինչքան էիր բացել։ Արա չգիտեմ, Արդեն 200-ից ավել արագություն էր, ավտոն թռնում էր։ Ընդհանրապես չեմ նայել արագությանը, բայց գիտեմ որ կրել եմ։ Չէ, չէ, կրվել է։ Պավտորենք Հեսա նայ։ վառով կնայենք։ Նայում ենք վառ։ Ու մի հատ դուք էլ մեկնաբանություններում գրեք ով կրեց, ես։ Կարող ենք թե դաժե ինքը։ չասենք իրան գրեն ով կրեց։ Հա, դուք նայեք, մենք չենք է, մենք կնայենք, բայց Всё, վիդեոյի հաղթեց ավարտին ընկերությունը, հետո։ բայց իրանք թող գրեն ով Հա, կրեց։ բոլորով Всё։ թող գրեն ու արի Արա, մի հատ բայց էլ։ հավասար ենք եթում։ Հա, շատ, դու դեմից առաջ էր ու Հա, իմ հորը արև, սարև, իմ արև սենց շուշեննիներ երկու ավտոներ այսպես հավասար թռնում էր գնում էր։ ուղղակի իրար կողք։ Անպայման չեք մոռանում, լայքերը մխեք, հավաքում եք այս վիդեոյի տակ 15000 լայք։ 15000 լայք նկարում ենք 24 ժամ Տեսլայի մեջ։ Արա կարող է առանձին Տեսլայի մեջ, ես իմ Տեսլայի, դու քո Տեսլայի։ Իրար կողք, Հա։ բայց, հա, 24 ժամ։ Ու մեկը մեկի համար։ 15000 լայք։ Օ, Ու չելենջներ կլինի ջոգեր, ով ավելի լավ անի խոսքի։ Ո՞վ է։ Չգիտեմ, ով ավելի շուտ ուտելիք կվեկալի սուպերմարկետից առանց դե բնականաբար ավտոյի։ Կամ ով ավելի շուտ կհրաժարվի ու կիշնի մեկի։ 15000 լայք, գո։ Լայքերը բոլորով մխում եք ու անպայման։ Ոնց այս սենց հələ մի հատ երկնքի վրա պահի։ Այ հուշում է, subscribe։ Մի հատ բոլորով բաժանորդագրվեք հայր ջան։ Անպայման հենց հիմա։ Էսի չկար ապե երկնքում։ Էս ինքը արեց։ Օպերատոր լայք, մոնտաժնիկ լայք, խառոշ, կրասավչիկներ։ Bye bye։ Goodbye։ Սպասի ես փակեմ։